Այսօր այդ պատոհանը բաց է, բանկերի համար դա նշանակում է, որ մեր հասարակությունը, գործարարները, քաղաքացիները, այն մարդիկ, ով նպատակ ունեն բնակարան գնելու, կարող են դիմել առևտրային բանկեր և այն պայմաններով, որոնք արդեն իսկ համաձայնեցված են առևտրային բանկերի հետ, այդ պայմաններով վարկավոր են։ Ես ասեմ ձեզ, որ այն միջոցառումները, որոնք մենք իրականացրել ենք այս ժամանակահատվածում, հնարավորություն կտա ավելի մատչելի, ավելի ցածր տոկոսներով ստանալ հիպոտեկային վարկեր, որովհետև մենք հնարավորություն ենք տալիս մեր առևտրային բանկերին, իդեմս ազգային հիպոտեկային ընկերության, ուրեմն երկարաժամկետ վարկեր տրամադրել հասարակությանը, այդ վարկերը կարող են լինել 10 տարով, նաև 10 տարուց ավել ժամանակահատվածով, բացի դրանից բանկերը զերծ են մնում արժութային ռիսկից, որովհետև նրանք օգտվելով մեր կողմից բացված պատոհանից հնարավորություն են ստանում հայկական դրամով վերաֆինանսավորվել, այդ նշանակում է, որ տոկոսադրույքները դուք կնկատեք կտրուկ իջեցում տոկոսադրույքների։ Եվ մեր կողմից առաջնահերթությունը տրվելու է այն վարկերին, որոնք տրամադրված են ավելի ցածր տոկոսադրույքներով։ Ընդհանուր առմամբ օգտվելով առիթից, իհարկե ուզում եմ կոչ անեմ մեր հասարակությանը, եղեք ավելի ակտիվ համագործակցեք առևտրային բանկերի հետ, որովհետև այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության և կենտրոնական բանկի համատեղ քայլերի ներքո հնարավորություն ունեն առևտրային բանկերը ոչ միայն հիպոտեկային, այլ տիպի վարկեր նաև տրամադրելու, ճգնաժամի բացասական երևույթների դեմ պայքարելու համար մենք անպայման պետք է գործենք միասին, որովհետև այն միջոցառումները, որոնք արդեն իսկ իրականացվում են, ասում եմ, չեմ ուզում կրկնեմ այդ միջոցառումներին, դուք բոլորդ քաջատեղյակ եք համ կառավարության կողմից, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, նպաստելու են ընդհանուր առմամբ և տնտեսական աճին, և մեր երկրի հետագա զարգացմանը։